Ողջունում ենք ձեզ, սիրելի բարեկամներ։ Ողջունում ենք ձեզ, սիրելի մեզ անծանոթ, բայց հարազատ դարձած դիտողներ։ Ողջունում ենք ձեզ, հրաշքները շարունակվում են տաղավարից։ Աստված օրհնի ձեզ։ Տերը օրհնի ձեր ընթացքը։ Սիրելիներ, միանալով այո, ես էլ եմ ողջունում մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Մնացեք մեզ հետ, կհանդիպենք քիչ անց։ Մենք կրկին միասին ենք եւ մինչ կանադառնանք մեր այսօրվա հյուրին, ես ուզում եմ Աստվածաշնչից հերթական Սաղմոսը կարդալ։ Սաղմոս 111. Ալելույա, Տերիցը կգոհանան բոլոր սրտով ուղների ժողովքումը ու ժողովրդի մեջ։ Մեծ են Տիրոջ գործերը, ցանկալի են այն ամենին, որ սիրում են նրանց։ Փառք եւ գեղեցկություն են նրա գործերը, եւ նրա արդարությունը մնում է հավիտյան։ Հիշատակ շինեց իր հրաշքների համար, ողորմած եւ գթած է Տերը։ Ամեն, ամեն, ողորմած եւ գթած է մեր Տերը։ Եվ սիրով ձեզ ներկայացնում ենք այսօրվա մեր սիրելի հյուրին, Վարդուհի Սողոյանին, ով բժշկվել է նևրոզ հիվանդությունից, Աստծո սիրով, Աստծո հրաշքով, Աստծո բժշկարար զորությամբ։ Սիրելի Վարդուհի, սիրով քեզ ներկայացնում ենք մեր հեռուստադիտողներին եւ խնդրում ենք պատմել ձեր հիվանդությունից, ինչպես եկեղեցի եւ ինչպես բժշկեց ձեզ Աստված։ Խնդրեմ, սիրելի Վարդուհի։ Փառք Տիրոջը, այս հնարավորության համար շնորհակալ եմ ձեզանից, այս հնարավորությունը ինձ ընձեռելու համար։ Տեր օրհնի ձեզ։ Ամեն, ձեզ նույնպես։ Ես, այո, ունեի այդ հիվանդությունը, շատ հանկարծակի այդ հիվանդությունը եկավ իմ կյանք, բայց փառք Տիրոջը, որ ունեմ Տեր, որին որ հուսացած եմ ամբողջ սրտով եւ հոգով։ Եվ իմ Տիրոջ փառքը երևաց իմ կյանքում, երբ որ ես խնդրեցի եւ սպասեցի իմ հրաշքին իմ հավատքով։ Քո մեր Տիրոջով, որովհետեւ երբ որ ես զգացի իմ մոտ ցավեր, շատ սուր ցավեր, որոնցից ես ոչ կարողանում էի թևս շարժայի, ոչ կարողանում էի ազատ շնչեի, անգամ դա արգելք էր հանդիսանում իմ շնչառության վրա, խնդիր էր շատ մեծ, լիաթոք, որ ասում են չէի կարողանում այսպես խորը շունչ քաշեի, չէի, իրոք չէի կարողանում։ Ես քան ժամանակ էր վարտում։ Մոտավորապես արդեն ամիսներ էր, ճիշտն ասեմ, ինքը երկար չթողեցի տևեր։ Ու ես շտապ գնացի բժշկի, ինձ թվում էր սրտիս հետ կապված խնդիրներ են, որովհետև ինքս ձախ կողմում էր ու դա էր ինձ հուշում, որ կարող է քո մոտ սրտի հետ խնդիրներ լինի։ Շտապեցի բժշկի, բժիշկը ստուգեց, ասաց, որ ոչ մի սրտի հետ կապված խնդիրներ չկա, ուղղակի շատ սուր նևրոզ է, ներվի բորբոքում ավելի ճիշտ։ Այդ ժամանակ ինքը դեղեր նշանակեց ինձ, ես այդ դեղերը ընդունում էի, բայց ընդամենը ժամանակ առ ժամանակ ցավազրկվում էր իմ մոտ, այդ ցավերը անցնում էր, սկսում էի շնչել, բայց որոշ ժամանակ հետո, երբ որ դեղի ազդեցությունը անցնում էր, սկսվում էր նույն ցավը, նույն 8-10 օր արդեն պետք է ինքը դեղը ազդեր, իր գործը սկսեր անել, բայց ոչ մի փոփոխություն։ Ու վերջնական, որ ասում է վերջ, արդեն ես որոշեցի, որ ինչ դեղ, ինչ բան, ես ունեմ Տեր, որին ես կարող եմ խնդրել եւ հավատքով իմ հրաշքին սպասել։ Այդ օրը մեր բժշկության ծառայություններ, ես տանից ծառայում էի Տիրոջս, չէի նայում։ Ներեգություն, Վարդուհի ջան, այսինքն դուք ուզում եք ասել, չէի եկել եկեղեցի այդ հիվանդության պատճառով, այո։ Ես, այո, վատ է ինձ զգում, ցավեր կար, ես չէի կարողանում անգամ քայլելուց էր ինքը ինձ անհանգստացնում։ Եվ լինելով 3 երեխաների մայր, ընտանիքի կին, դժվար էր ձեզ։ Դժվար էր, շատ դժվար էր, բայց փառք Տիրոջը, ես նաև այդ ընթացքում ծառայել եմ Տիրոջս։ Փառք Աստծո։ Ամեն, ես ծառայում եմ ու
պատրաստ եմ տիրոջ առաջուղտ եմ արել մինչև կյանքիս վերջ, ծառայեմ տիրոջս փառքի համար։ Ու այդ ժամանակ, երբ որ ես սկսեցի դիտել մեր բժշկության ծառայությունը, հովիվը սկսեց աղոտ քանել ու նա հորդորեց, ասեց ամեն մեկ անգամ տանից դիտողները թող իրենց ձեռքը դնեն իրենց ցավոտ տեղերին։ Այո։ Ես տիրոջ հոգով լցված հասկացա, որ այսօր իմ բժշկության օրն է եւ ես նույնպես ունեմ հնարավորություն բժշկվելու։ Ամեն, իհարկե։ Եվ փառք տիրոջը, հովիս հետ միաբանվ, ամեն, հովիս հետ միաբանվեցի աղոթքով։ Եվ անմիջապես, երբ որ ձեռքս իմ ցավոտ տեղից իջացրեցի, զգացի, որ իմ թևը արդեն ես բարձրացնում, իջացնում եմ։ Այսինքն չէիք կարողանում նախկինում։ Չէի կարողանում, չէի կարողանում, շատ դժվար էր։ Իմ համար դա մի հատ ծանրություն էր, ասես, չէի կարողանում, ցավ էր ահավոր։ Ու սկսեցի շարժել։ Տանը մարդիկ կային այդ պահին, ամուսինս էր նստած, հյուրեր ունեի ու ինքն էլ ասես զարմացած ասում է. Միթե սա հնարավոր, ասում լսի, ինչ որ տիրոջից է սպասում, ամեն բան հնարավոր է, որովհետև տիրոջն է սուսացած։ Այո։ Ու փառք եմ տալիս տիրոջը, որովհետև հենց այդ ժամանակ ես զգացի, որ ես կատարյալ առողջ եմ։ Եվ նույն րոպեին ես այդ վկայություն արեցի, գրեցի իմ թիմակիցներին, ես ծառայում եմ միջազգային ավետարանիչների թիմում, ծեզել նույնպես, այդ ժամանակ նրանք միանգամից վկայեցին հովին, որ այսպիսի հրաշք է տեղի ունեցել, որ ես էլ նույնպես բժշկվել եմ։ Ես այդ վկայությունը տիրոջ փառքի համար արեցի, որովհետև բազմիցս հովվից բերանով լսել եմ, երբ որ դու վկայում ես տիրոջ փառքի համար, այդ հիվանդությունը պարտվում է վերջնականապես, ու էլ ինքը շանս չունի քեզ հետ վերադառնալու։ Այո։ Ու փառք եմ տալիս տիրոջը, գոհանում եմ, որ իմ Տերը կրկին անգամ ինձ ամոթով չթողեց։ Ամեն, ամեն։ Ես ինքեր շատ ուրախ եմ քեզ տիրոջից։ Շնորհակալ եմ շատ ձեզանից էլ, որ նորից ունեցա հնարավորություն վկայելու տիրոջ փառքի համար, գոհանում եմ Տերից, որ այս տան մեջ եմ, ծառայում եմ, ընտանիքով ենք այս տան մեջ, տիրոջ հրաշքը բազում անգամ եմ ես տեսել մեր։ Եվ Աստված իր զավակին երբեք չի թողնում։ Ամեն, ամեն, փառք տիրոջը։ Փառք Աստծուն, եւ այն անոթը, որ տիրոջն է ծառայում, երբեք հիվանդ եւ տկար չի լինում։ Ամեն, այսպես է ասում Աստծո խոսքը։ Ուրախ ենք քո համար, Վարդուի ջան։ Տերը օրհնի քեզ շատ։ Հիանում ենք ձեր գործերով։ Այ լինելով ընտանիքի, այսպես կարելի ասել, բազմազավակ ընտանիքի մայր, հեշտ չի փոքր երեխաներ պահել եւ ծառայել։ Դուք հերոսաբար ծառայում եք, ես տեսնում եմ ձեր ծառայությունները, ձեր ամուսնու հարկ տիրոջը, որ դուք ծառայում եք տիրոջը, եւ դա հրաշալի է։ Ամեն, ամեն։ Եվ բարի լուրը տարածում են ամբողջ աշխարհով մեկ։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ։ Ինչ կմաղթեք մեր հեռուստադիտողներին, մեզ դիտողներին, մեր հարազատներին։ Նախ ասեմ, որ բոլորը պետք է հավատան մեր տիրոջը, որովհետև տիրոջ ձեռքը չի կարճացել։ Ամեն, Տերը ամեն ուրեք իր հրաշքները անում է ու նրա համար սահմաններ գոյություն չունի։ Նրա համար միայն խնդիրը մարդու հավատքը։ Ամեն։ Իսկ Տերը ասում է մանանեխի հատիչապ հավատացի։ Այո, այո։ Եվ դու քո հրաշքը կտեսնես։ Այո, ամեն։ Քո հավատքով սարեր շուռ կտաս, չկասկածես։ Դրա համար մեր ամեն հեռուստադիտողին, մեզ դիտողներին, այս հաղորդումը դիտողներին կոչ եմ անում, որ հավատքով լցվեք տիրոջ նկատմամբ, սպասեք ձեր հրաշքին, վկայեք տիրոջ փառքի համար եւ հավատացեք, որ մեր Տերը բարի է եւ ողորմած, նա յուրաքանչյուրի համար է խաչվել։ Ամեն, այո, այո, եթե նա իր կյանքով վճարեց, այլ ինչը կխնայի մեզ տալու համար։ Ոչինչ, ոչինչ։ Փառք Աստծուն, Տեր օրհնի Վարդուի ջան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալվելու համար, շնորհակալ ենք այս հաղորդաշարում եւս քո վկայությունը լսելու համար։ Աստված օրհնի քո ընթացքը, Աստծոյն եկեղեցուն, եւ թող բազում մարդիկ, բարի լուրը լսելով, ձեր վկայությունները տեսնելով, թող օրհնվեն, գան տիրոջ տուն եւ գտնեն իրենց փրկությունը։ Ամեն, ամեն։ Աստված օրհնի քեզ։ Ձեզ նույնպես։ Շնորհակալ եմ շատ։ Եվ սիրելիներ, այո, վերցրեք, օգտագործեք այս պահը ձեր բժշկության համար։ Վեցեք այս կանչը տիրոջ եւ եկեք դեպի Տերը։ Մնացեք Աստծո հետ մինչև վերջ, լինեք օրհնված մինչ նոր հանդիպում։ Ամեն, Տերը օրհնի ձեզ։ Մնաք խաղաղությամբ։